Ինչպես հիշում եք, վահի ինձ ձերբակալելուց հետո անջատվեցին իմ բոլոր զգայարանները ու սկսեց աշխատել միայն ուղեղս, հասկանալու համար, թե ես ինչպես պետք է շարունակեմ ապրել Գրիշայի հետ։ Քանի որ ես չգիտեի ինչ անել, որոշեցի ոչինչ չանել, ուղղակի ոչինչ, ու հիմա ես լսում եմ ու նաև գրում։ Զուքարյան, լավ էլի Անժելիչկա, նոր ասեցիր դուս եմ ուզում իջնեմ, հիմա էլ զուքարան։ Լսիլա, կարող է գնաք այն ծառի տակ։ Լավ էլի Անժելիչկա։ Գրիշյան, ոնց ասիմ ռագատկի քարը աղբեր։ Ռագատկի քարը պապը դարը։ Այո, ճիշտ ես ասում, պապս էլ էր այս հենց քո պես տատուս պահում էր։ Անժելջան, լավ ես։ Այ Անժելջան, ես քեզ լավ բան եմ հարցնում, տակը վատ կոմենտ ես գրում։ Ես ուրա ասա մեր ազգը, Գրիշ աղբեր, երեք տիկտոքով լայվ եմ անում, արա մեկը տակի ինչ վատ բան ասես գրումը, արա ասում եմ լսյայի քո լայվըդ հարամ եմ, արա չես ամաչում, ես ինչեր ես գրում։ Ստոպ, Ֆրուզ, գրուզիտ ես անում, գնաս տեղից, քանի դեմքիդ վատ կոմենտ չեմ գրել, դավայ։ Ես լիֆտը ինչ եղավ, Չարբախից է գալի, չեմ հասկանում։ Գրիշ ջան, լիֆտը ոնց որ չի աշխատում, ես եկա սպասեցի, չեկավ դրա համար ոտովիչը։ Ինչ անենք արա։ Լավ, նա ինչ ենք անում։ Ես Անժելիչկային գրկում եմ, բարձրացնում եմ, դու մեր հետևից սայլակը բերում ես, պոնյլ։ Գրիշ ջան, չեմ կարա, ցավը տանեմ, ահավոր վրազեմ։ Ո՞ր ես գնում։ Մոբայլ ցենտր։ Լսի, իմացել եմ, տեղից որ սմարթֆոն ես առնում, մի հատ նաուշնիկ անվճար տալիս են։ Դե գիտես, էլ ինձ էլ գործի մեջ պետք է գալի, համեմ ծրի բան էլ ինչի թողենք ուրիշը վերցնի։ Ահա մի գլուխ արդուկի հետ ակցիան այսօր չվերջացավ, արի կպի գործին։ Սերի բաներ անելուց։ Հե, լավ այլի, տղենք երես լիվտը լրիվ սարկել եք, Սայրան բարեմ են խաշմելուկի սվետավոր, ես իչ պահել եք պահում։ Հա, ենքը սպասեցիք թերաշը սեկա, որը։ Գրիշյան եկա, ես լիվտով եկա, գիտես, չէ։ Որա, ես խապում ես, ասում ես լիվտը պճացել է, հա, ես ա դեմքըդ կպճացնեմ։ Գրիշ աղբեր, ես մեղջուր եմ ծավը տանեմ, բա որ լինեին լիվտը պահել։ Այս ասում Անժելը չի կարում պահի, հա։ Գալյաս կեմբեր։ Այ Գրիշ աղբեր, այս ես նայում ինքս մեղքս անենց ես գալի ծավը տանը, ոնց որ են տիտանիկի կինո են վերջի մասն էլ, ասեմ որ սենց դիկապրոն սկումա ջրի տակ է, ես ինձ սկել ես սկել, այ վադալած աղբեր։ Լսի Ֆրունզ, Գրիշը պապլովոկի պես միշտ ջրի վրա կանգնացա, ճիշտ է մի քիչ մաշվել եմ, բայց ես սկող տղա չեմ։ Գրիշ, մի հատ լավ առաջարկ ունեմ, ապեր, արի, Անժելին դու ծերանոց պրծի։
Ինչ ես խոսում, այնչ ծերանոց։ Այն ինչ, մեզ կնիկը էլի, կտաս ծերանոց, ընդեք խնամ են, տիրություն կանեն, թե չես ինչը վիճակըտ, լրիվ դարել ես պարվը պա։ Սլուշի սուտը պրիդուրըք, հեսա դանակող մատի տնենց խորը խաչկանեմ, ուր ասասներես հիշես ու չմորանաս, հրա Անժելը 24 տարի ինձ սպասելա, իրը հավատարմությանը ես ստորության պատասխանեմ, հա? Ինչքան է սպասել? 24 տարի, լավ չես լսում? 24 տարի, հա, լսում եմ, գրիշ չան, բայց արես անգամ դու ինձ լսի էլի, դուրնա։ Դուրը չի, Անժելնա։ Հա, բերնա բոսի, լավ, բեր։ Գրիշ աղբեր հեռախոսը տազանգում։ Ալո, աղբեր ճան, ինչ, հեղավը, ես իշ լավ բանասիր ծավը տանեմ, աղբորդ կոմից մաղարի չունես, դե կազմակերպեք ես այս, ես էլ կգամ, լավ։ Գրիշ աղբեր, ետ իշ մաղարի չի դեմայա։ Եք ես բան, կո ինչ գործ։ Գործարք եմ կպցրել, մի 15 րոպեով ուզում եմ իշնեմ ներքև, կարաս չէ, Անժելին պայս։ Համ պրոբլեմ չկա, մի անշանակ։ Լսի, Անժելին մի հատ սյուրպրիզ եմ ուզում անեմ, հարիշկ ասել է, որ հանգարց շոգի ենթարկվի, կարող հետ կա։ Ա, մի սյուրպրիզ ես ուզում անես, որ Անժելիշկա, ես մի հատ ներքև եմ իշնում կամ, հա? Վրունզը քո հետը, ինքը կեզ կպահի, բանը նի ասա։ Է, Անժել ճան, ես ինչ անես քայք է քո ընտանիքի գլխին, 24 տարի գրիշ են դեղ նստեց, պայքարն են դեղ անստաց, դու էլ ստեղ ես նստեց։ Անես քայք։ Տիկին ջան, Իվանն ու Ժիրոն ստեղ չեն, գնացել են իրանց մորքուրի աղջկա ծննդաբերությունը նկարել։ Լսի Ժիրո, քեզ թվում է ես հիմար եմ, որ նման ձևով ինձ ուզում ես ցրես, եղբայրդ ուրա։ Ամր Ժիրոն, ով Տիկին ջան, ասում եմ դինոզավր եմ, ուրեմն որ խոսում եմ անպայման Ժիրոն է, բոլորն են խոսում են ուրեմն Ժիրո է։ Եթե սրճանի վարձը հենց հիմա չմուծես, այ դինոզավր քեզ ինձ կվերացնեմ, որ հնյաբանները քեզ չեն գտնի։ Ուրեմն լսեք Տիկին ջան, չկա տես մեկը, որից կարելի է վերացնել առավել եւս հնյաբանները։ Ինչ այլ է։ Ինչ պետք է լինի Իվան, եղբայրդ ինձ հիմարի տեղ ա դրել, 4 ամիս այս մատերի վրա պատտացնում եք, ինչի՞ չեք վարձը մուծում, հա։ Տիկին նվարդ, խնդրում եմ նստեք, նստեք, համեցեք, նստեք, նստեք։ Ժիրո, նվար տատիկին լիմոնադ հյուրասին, լա։ Տատիկը տատը տա։ Դեմ չէ։ Տիկին նվար, հենց հիմա խմում եք լիմոնադը, ստապվում եք ու լսում եք ինձ։ Ահա, խմեք։ Սեզոնը բացվում է, դրսի հաճախորդները կամաց-կամաց մտնում են ներս, ընդհանրապես ուզում եմ մեկ շաբաթ այդ գումարը աշխատեմ ու հետ վերադարձնեմ։ Ոչ մի շաբաթ։ Տիկին նվարդ, հիվանդախ պետուն է։ Լավ, մեկ շապատ, մեկ շապատի չմուծեցիք, սրճանից դուրս է գալիս։ Արա Իվան, պարզումով դու բացի ինձ էլի աղբեր ունես են էլ Հիվան։ Ունե, ու այդ Հիվան աղբերը դու ես։ Հապա ես Հիվան չեմ, ոչ հազում եմ, ոչ էլ պրշտում։
Ո՞նց ի՞նչ ես։ Ինչի՞ ես հարգես դինոզավրի շոր, այն լացիրակ։ Լացիրակը դու ես ասել, փոչով կտա մի բան կլնես, արա։ Ես ուղղը մի օր ուզում էր մտնել արյուծի վանդակ, չթողեցի։ Ինչ խելք ես ասա, իմ արյուծը կերած կլներ, մի օր ինչ է կհամբերեինք, կմարսեց։ Ես էլ լապատկեն կբերեի, սրան կվերցնեի ու կտանեիք թաղը։ Հա, հիմա էլ ժամանակ անցած կլներ, համակերպված կլներ։ Լավ, ուրեմն ես քեզ ինչ եմ ասում։ Եթե դու ինձ մի անգամ էլ ես բողոքեք, գլուխդ կուտեմ, արդ։ Չէ, ես Խոհանոցի դարակները մաքուրը, հլա գնամ տենամ ննջարնում ինչ կա սրպելի։ Իէ, ես իչ լավակցեր ես դարակի մեջ, բացիր դարակը և ստացիր նվեր անլար ականջակա։ Հոր եսի գանձը բրլյանդ, բրլյանդը գանձ, եսի նախ մի երկու կարատ կա։ Երեք կարատ։ Հոչի հա, հազիվ էլ երկու կլինի, հա։ Կարոչ, սրա մասին ոչ մեկին ոչ մի խոսք, հատկապես ժիրոյին, հասկացար։ Չէ, հասկացա։ Ինչը չէ ասկացար։ Հրա ինչի ես գարդինովից պախած սիրեկանի տեսքով։ Չասեցիք կնա դինոզավրը շորերը հանի, ես էլ հանեցի։ Հա հանեցիր, լավ արեցիր, ինչի չէ շորերը թաքել։ Իվան, դու ոնց որ բութ լնես, որ շորերը ստումնա, ոնց հակնեմ։ Ուզում ես ասես, եղվարդից դինոզավրի շորերով ես եկե։ Հա։ Տրանսպորտով։ Հա։ 269-ով։ Ուրեմն ես, հետո լավ ես դեբիլ եմ, որ ուզում ես կարում ես մտքից։ Ես կապիկությունը ասես։ Իվան, հանգստացի, կարող է օրը սարաման ես։ Կապիկությունը անում։ Որը շնչի, Արտաշը չի, հիմա լավ ես, հիմա լսի ինչ եմ ասում, մեր լավ ճող սեղան է կծում, ես գնում եմ տնեցիկի հետևից, գալիս եմ ուտում խմում ենք, հասկացար։ Բայց Գրիշ ջան, պետք է կանխավճար թողես, որ սակուպ անենք։ Հոպա, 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 հրա հանգստացի, դուք ինչքան փողեք ինձ բարդ։ 450,000։ Ուրեմն սենց կանենք, 300,000-ի լավ ճող սեղան եք գցում, դե որովհետև գիտես այսօր իմ համար ինչ ճորա, այն 150,000-ն էլ իմ կողմից ձեզ չայևոյ, դե կպեք գործի։ Դզեց, հլը պատկերացրու էդ 150,000-ը աղբերապայք իսվում ենք, ես գնում եմ իմ փողի Ինստագրամի կապուտ գալչկա եմ առնում, դառնում եմ հայտնի եմ, հետո համալիրում համերգս եմ դնում, էդ համերգիս հրավիրում եմ նաև Մաշային, ամբողջ համալիրը լցված է, ես սենց էդ համերգի ընթացքում թռնում եմ Մաշայի վրա, ու սենց էդ թռնելու ընթացքում մատանին բացում եմ, ասում եմ Մաշա, կամուսնանաս ինձ հետ, ինքը ինձ ասում է հա, կամուսնանա, ասա որ բոմբա, ճող։ Այդ ուղթ, բոմբը գիտես որն է, որ մեր Զակոպի փողը վիրտուալ է, մենք չենք տեսնում, մենք փող չունենք առևտրի։ Բաժանի, ի՞նչ ասում ես գլխիսելի, բայց, եկան կմտի գլխիս գլուխիս դարել է լավություն անորի գլուխներին ծակվեց։ Կյանքում չի ծակվի, դու ես մարդկանց լավություն արել, հա, այդ պիրիսոս։ Հլե սուրացողինն այ, կիչեմ կով վահեի դմակը պրկել Գրիշից, հե? Ես որ չլնեի Գրիշի մայր կուսի տիկիպին էր սարկե, կերել էր, մի հատ տես մի կտոր քեզանից էր դրել, մի կտոր վահեից։ Ինչ որ արել ես փողի դիմաց ես արել, ինչի ես մեր տնից գողություն անում, հա? Կարծում էր ես անգամ էր ես պլստալու, հա այդ տականք։ Հլե մի վարկյան, պաստորեն դու լրիվ տեսել ես, հա? Ուրեմը դու այսքան ժամանակ Գրիշի մոտ հաշմանդամ ես խաղացել, կյանքս, բայց ինչ հիմա որոշեցիր ձենանես։ Որովհետև արդեն չափը անցար կյանքս,
կասպեցի չկաս տարեր ձեն չհանեցի, ֆենը տարեր ձեն չհանեցի, կոշիկները տարեր ձեն չհանեցի, բայց որ հերթը հասավ մորս նվիրած մատանին, էլ չդիմացա։ Իսին չի ես կանացի իրեր գողանում, ես չլինի սիրուհի ունես, հա՞։ Ասումա սիրուհի ունի, չես հավատանեմ, ես գերմանական ավչորքի պես գնարին հավատարիմ եմ, Անժել ջան, ինչ սիրուհի։ Էդ հլկը պարզենք, հավատարիմ շունես, թե գարնանային կատու։ Լսի քեզ ինչ եմ ասում, եթե Գրիշը գաղտիքս իմացավ, քնարն էլ քո գաղտնիքն է իմանալու, հասկացա՞ր։ Не понял. Ես ինչ հստակ կատարվում այ ուրոդ։ Գրիշ ջան, Գերդաստանին սարև եմ երդվում, ես ինչ ինչ որ դու ես մտածում։ Այնչա։ Ես Անժելը գրատախտակին գրեց, որ ուզումա պարկի Պոլին։ Ես էլ ասեցի ծվածեղ սարքեմ։ Բա ինչի է գրատախտակը մաքուր։ Գրիշ ջան, այդ պերեպիսկեն ջնջեցինք, ասեցի կարող է թազա բան գրի, էլի։ Հեսա կճշտենք։ Անժելիչկա, մի հատ գրի տենամ, ճիշտ ես ասում։ Հաստորեն հա։ Ես վերջերս տարօրինակ ցանկություններ ունի Անժելիչկան, գիտես։ Լավ, հիմա եկեք սենց անենք։ Քնար ջան, Անժելիչկային պատրաստեք, ես էլ իշնեմ այդ սյուրպրիզը պատրաստեմ, հա։ Արագացեք, ժամանակ չկա։ Դավայ, դավայ։ Բեմիցի չի քնար, Ֆրոնզը գիտի։ Ես փաստորեն դու 6 ամիս իմացել ես փաստի մասին ու ինձանից գաղտնի ես, բա է քնար։ Բա ասեի, որ շանտաժան էին ես աղջկան, այս շանտաժնիկ։ Ուշի, բայց քո հետ ես տանը կխոսամ, եղավ։ Բա որ ասի Գրիշին, հանգստացի չի ասի։ Ես էլ։ Եհա, հակնված եմ, դե անջատի, չէ դու անջատի։ Դե լավ, մամ, անջատի, հիմա զբաղված եմ, գործ եմ անում։ Տեսար, մամայի դրած բերերիվով ինչ մեծ սեղան գցեցի։ Ու քո կարծիքով, սա 300 000 դրամանով սեղան, հա՞։ Հա՞։ Ու Գրիշին ո՞նց ես համոզելու, ինչի համար է սեղան այդքան թանկ։ Անելու եմ են, ինչ որ անում են բոլոր բանկերը։ Բանկերը թե ռեստորանները։ Բանկերը, նայ, բացատրում եմ, սա հանապազորյա հաց է, բայց սա շատ քիչ է կշտանալու համար։ Բանկում կա լիքը խավիար, դրա համար բանկի աշխատողը վար կա հանում բանկից ու տալիս է հաճախորդին, բայց քանի որ սա քիչ է, նրան ավելացնում է տոկոս, ու սա դառնում է 10,000 դրամ։ Այդ 10,000 դրամը քիչ չի ես մի ամանի համար, հա՞։ Ճիշտ ես ասում, արի սարքեն 25,000։ Գլուխդ քորա գալի ջիրո։ Այսօր չէ, բայց երեկ ահավոր էր, երեկ տեղ էի մանգալես, որ քսի այսինց ամենտեղ, որտեղ տեսնի, այսինց բռնիր, արա բռնիր, արա տեն մեզ քորում է, բռնիր։ Անցեք տեղավորվեք։ Գրիշ ջան, ամեն ինչ արեցի, որ 300,000 բռնի, բայց 5,000-ը չանցվել։ Լավ, սրա վրա աչք եմ փակում, որովհետև գիտես իմ համար կարևոր օր է։ Ասասները սարել ես։ Բա դա հարցը, հիմա արել ես թե չէ։ Իհարկե արել եմ։
Գնա պատրաստվի։ Գրիշը մը գայրաչի չի լինելու։ Լինելու է, մի քիչ համբեր էլի։ Ժողովուրդ ջան, իրականում սիրտս արդեն պայթում է, չեմ դիմանում, պետք է սյուրպրիզը բացեմ։ 6 ամիս ես սպասել եմ այս օրվան։ Իվան, այս կյանքը հանելուկ է, չկտրած ծմերուկ է, կամ էլ տհաճանական կամ։ Անժելիչկա, այս սյուրպրիզը հատուկ քո համար ես եմ ձեռքերով սարքել։ Վստահ եմ, որ դու համիս չես կշտանա։ Իվան, բացի։ Սյուրպրիզ։ Նա կտակի քո դուրը, ու կկանդի քո տունը, կբողոքես դու քո բախտից։ Գուցե սա թուղթ ու գիր է, դժոխքի ուղը գիր է, անակնկալ է սյուրպրիզ։ Աժամ չէ, չէ, բայցանի կերկերա, հետաց։ Ալեկնա Քիչ էր մնացել է, դուք տեսաք չէ, որ կանգնեց, բայց ինչ-որ մի բան զբոյ տվեց։ Պապջան, ուզում ես ասես, իմ նստելուց հետո մաման էլ է նստել։ Աբոլես, մաման նստել է սայլակին, բա դու գիտես այսքան ժամանակ ինչի մաման չէր գալիս քեզ տեսակցության, կամ ինչի չէր զանգում, չէի բերում, որ առանց էդ էլ նեղության մեջ քեզ նեղություն չտամ։ Բայց ոչինչ, Պալես, հերը տա ամեն ինչ կանի, որ մեր այդ ոտքի կանգնի։ Ուղղակի պետք է նստել մի քիչ մտածել։ Ուր ես գնում։ Նոր չասեցի, պետք է նստել մտածել։ Գնում եմ նստեմ մտածել։ Ստա ժամանակ լավ մտքեր ա գալիս։ Դե լավ էլի, Անժել, վեր կենայիր էլի, Գրիշը կհավատար հրաշքին, ես սայլակից էլ կպրծնեիր։ Չէ, հասկացա։ Ուզում եք ասել, Անժելը այսքան ժամանակ ձևացրել է, որ պարալիզացված է։ Հա, բա ինչ արել։ Բայց ինչի։ Ոնց ինչի։ Վայ ջան, որ Գրիշը չբռնի Անժելի հետ բանակցի, կոալիցիա կազմի, դաշնակցի։ Հա, լավ, հասկացանք, Ֆրունզ Էրիկա երևակայությունը զորտաս։ Անժել, ինչ ես արել։ Ես ինձ զողողությունների ես գնացել կյանքս։ Ուզում ես ասես, դու այսքան ժամանակ ոչ մի բան չես արել, որ ինձ չդավաճանես։ Ես ուրիշ չէի, որ քո համար մեռնում եմ կյանքս։ Անժել, բացում ես ձևացնում ա։ Անժել, ինչ է, Անժել, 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 Չո զաբարդակ։ Գրիշ, Անժելը չի խոսում, չի շարժում, լրիվ պարալիզացվել ա։ Ձեզ լրիվ կտացրել ա։ Անժելը 6 ամիսա ոչ խոսում ա, ոչ էլ շարժվում ա։ Նորեք իմանում։ Դե Գրիշ ախպեր, ասացիք շուխուր անեն, կարող ա դրանից սենց ուշքի գա էլի։ Արա 6 ամիս ես ու Անժելը հիվանդանոցներով կրուիզ են կարել, ոչ մեկ չկարողացա օգնի, դուք եկել եք պարապական ձևերով, ուզում եք Անժելին հոգեդարձանեք, թողեք մտածեմ։ Так, Վահե, մի բան պետք է մտածել, Անժելին նորից շոկի ենթարկել, էլեկտրաշոկս մոտ ես չի, ցավային շոկի, գնա արագ մի բան բեր, մատը ցավացնենք, գնա։ Այսինքն, ես ինչ եք անում, որ դու ինվիզիտոր չես այն ուղեղ, ինչ ես անում։ Հանգստացի, Վահե, պետք է մատը ցավացնենք, որ այդ շոկից արթնանա։ Հնաց, հե։ Не понял. Что за бардак? Если что, за мной фунтик. Гришан, то у мацарас кетрес, то есть им гагапар найли. Эс кенари,
Ավելի շուտ պայքարի գաղափարներ, ինքն ասես Անժելին ցավացնենք, որ ուշքի գա։ Նայ։ Բոնուս։ Ես գիտեմ, որ դու ամեն ինչ ուզում ես անես, որ մաման հետ գա։ Բայց այդ պրակտիկիսկի հնարավոր չէ։ Որովհետև ինքը ոչ մի բան չի զգում։ Նայ։ Դիտար։ Խնդրեմ։ Մի արա էլ։ Դես որ ոչ մի բան չի զգում, հա։ Պապ ոչ չի զգում, լացում է։ Բանես։ Ես ուրախության արդյունքներա, ոչ թե ցավի։ Լավ, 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 հեսա գնում։ Պայքարիկ, դուք մի հատ շփվեք, ես մի հատ տեղ կգնամ, կամ, հա՞։ Արի գրիշը, լավ, ես քեզ ճանապարհ ունեմ։ Գնա, ապեր, գնա։ Մի լացի խնդրում եմ, կյանքս արդեն ամեն ինչ հետևում է, ես եկել եմ, հետը կուն, լսում ես։ Անժել, խնդրում եմ, մի լացի, էլի։ Ոչ լացեմ, ցավում եմ մատս։ Պայքար ջան, մենակ չես կար, այ աղբեր, կայնի օգնեմ, պարկացնենք Անժելին։ Ինչ չեմ մտածեցինք ամեն դեպքում, մեծ ստրեսի է ենթարկվել, պարկացնենք։ Հա, էլ է ապեր։ Ահա, պարկացրեք, ավտոյի բանալին էի մոռացել։ Չես պատկերացնի, ինչ դաժան 6 ամիսներ եմ ունեցել Անժել։ Ճիշտ է, Գրիշը նորմալ կազմակերպել էր, ինձ լավ էին նայում, նորմալ դիմավորել էին, բայց գիտես ինչ դաժան էր 4 պատի մեջ, խելագարվում էի։ Էդ էլ հարց է, թե ում համար էր ավելի դաժան։ Դու բանտում էիր նստած, ես սայլակի վրա։ Օրերով չէի խոսում, օրերով չէի շարժվում, որ Գրիշը հանկարծ ոչ մի բան չկասկածի։ Իսկ ամենադաժան օրերը սկսվեցին այն ժամանակ, երբ Գրիշը որոշեց ինձ տանել բժշկի։ Մուրճով խփում էին ծնկներից, բայց ես ձեն չէի հանում։ Բայց մի հատ նևրոպաթոլոգ կա, դրան որտեղ բռնեմ, սպանելու եմ։ Այսինքն դոշակի ասեղը մտցրեց ողնաշարից մեջ։ Ու ինչ դիմացար։ Որովհետև գիտեի, որ մի օր գալու ես։ Ախ, կյանքս։ Հիմա ամեն ինչ հետևում է, լսում ես։ Մեզ մնում է մենակ այդ գրիշից ազատվել, ու ես արդեն մտածել եմ ոնց։ Բայց ոնց։ Հեսա Գրիշը կգա, ու ես իրան կասեմ, որ քեզ տանում եմ Գերմանիա բուժվելու։ Քո կարծիքով Գրիշը կթողնի, որ մենք հանգիստ գնանք Գերմանիա։ Բայց ով ասել է, որ ինքը չի գալու։ Ինքը անպայման պետք է գա։ Բայց դեսպանատուն իրան կմերժի։ Ինչ գիտես։ Կյանքս գաղութ ինձ լիքը բան է սովորացրել։ Նենց կանենք կմերժը։ Ու մեզ ոչ ոք չի կարա բաժանի, լսում ես։ Դեպել։ Սյուրպրիզ։ Պայքայիկ, չէի սպասում, ասա որ լավ սյուրպրիզ էր։ Ոնց էի սպասել ես օրվան։ Անժել ճոճոս։ Ոնց ես։ Մաշա ջան, հլը վեր կաց, վեր կաց, Անժելիշկա ջան, դե ես գիտեի պայքարիկը ազատվելու է, դեր համար զանգել էի Մաշային, որ գար, այսօրվա սյուրպրիզը ոնց որ ասած դվայնոյ լինի, հա, ասեք որ ստացվեց, ասա որ ստացվեց, պատպանուտի, լավ դվերս, ուրեմն սենց, ես շատ կարևոր հայտարարություն ունեմ անելու, ես ու Սլավիկը շատ երկար ենք խոսացել այս թեմայով, ու եկել ենք վերջնական որոշման, որ այս տարվա վերջ ու ավելի կոնկրետ դեկտեմբերի 27-ին Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցում տեղի կունենա պայքարի և Մաշայի պսակադրության արարողությունը։ Այսօր սյուրպրիզների օր է, հա, ինչ կասես Անժելիչկա։
Ես դեմ ես, Անժել։ Չէ, պապ ջան, ընդհակառակը, մաման կողմա։ Կողմա, բա ինչ, երևի բութը ծանր հանգնումա ներքև, Անժելիչկա, դու պատկերացնում ես, շատ հնարավոր է, որ մյուս տարի ես ու դու թոռ ունենաք, սկսեմ։